ծեր անընդհատ երկարաձգվում են ու շարունակվում են։ Են հանցագործությունը, որի մասին այդքան խոսվում է, դրանում նկատի ունեք։ Նույն մոտիվացիայով դատական նիստերին ներկայանում ենք։ Դատարանը մեզ արտահայտվելու հնարավորություն չտվեց, բայց իմ կարծիքով բացակայությունը արգելի չէր, աշխատանքային պարտականությունների կատարումը ինքնին չի կարող դատական նիստերին չներկայանալու պատճառ դառնալ։ Իսկ խոսքը Արմեն Գևորքյանի պատգամավորական ողջունության մասին է։ Քանի որ Արմեն Գևորքյանի բացակայություններ այսօր, այո։ Պարոն Բաղդասարյան, եթե կոնկրետ դեպքում սա վերաբերում է յուրաքանչյուր անբաստանյալի աշխատանքով պայմանավորված հատուկան հնարինություն կլինի, այդ հարցը կարելի է քննարկել, բայց ինքնին աշխատանքային ծանրաբեռնվածությունը դրա պատճառ չի կարող լինել։ Պարոն Բաղդասարյան, այն որ Աննադանի Պեկյանը ձեզ ձայն չտվեց խոսքի եւ այսպես առիթի տալիս, հա, խոսելու հնարավոր է, դուք ինքնաբացակի միջնորդություն ներկայացնեք դրան։ Նախորդ դատական նիստին էլ ենք հարցեր քննարկել եւ դուք նախորդ նիստին էլ էլի նման հարց տվեցիք լրագրողները, դուք չէ։ Մենք կհետևենք դատարանի գործողություններին ու հիմքեր տեսնելու դեպքում բնականաբար այո։ Իսկ առայժմ տեսնում եք այդ հիմքերը թողած։ Այս պահին ոչ, եթե տեսնեինք, կհայտնայինք ինքնաբաց։ Պարոն Բաղդասարյան, երեք Հայաստան Դաշնքի երկու պատգամավորներ, որոնք պլանավորված էին չեն մասնակցում նիստին եւ գիտեք երեք վայրադարձությունները, դուք որպես իրավաբան ընդունում եք քաղաքական մեծամասնության այն հիմնավորումները, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովում այդ հարցը լուծվել է եւ նրանք ըստ էության այլևս այդ անձեռմխելիության համանդրությամբ սահմանված անձեռմխելիության մեջ չեն կարող օգտվել։ Որքանով է տրամաբանական այս հիմնավորումները, երբ պատգամավորը այդպես համանդրությամբ անձեռմխելի է եւ պահանջում են, որ դատախազը հիմա կարող է գալ խորհրդարան եւ միջնորդություն ներկայացնել նրանց պլանավորելու։ Ես որպես իրավաբան եւ գլխավոր դատախազի տեղակալ քաղաքական մեծամասնության կամ փոքրամասնության կարծիքի չէ, որ պետք է հաստատեմ, ընդունեմ կամ չընդունեմ։ Ունեմ դրա վերաբերյալի մեկնաբանությունը, դատախազությունը դրա հետ կապված պաշտոնական պարզաբանում է տվել ի պատասխան փաստաբանի, արդեն ազգային ժողովի պատգամավորի դիմումի։ Այդ դիմումին տրվել էր պատասխան, քանի որ Արայն Վարդևանյանը պնդում էր, որ պատասխան չի տրվել, դատախազությունը անմիջապես հրապարակեց այդ պատասխանը։ Պատասխանը մասնագիտական է եւ այո, ենթադրում է, որ անձանց, ովքեր կալանքի տակ են, անձեռմխելիությունը, որոնք նրանք ունեցել են որպես պատգամավորի թեկնածու, հաղթահարված է օրենքով սահմանված կարգով։ Սահմանադրական կարգավորումները չեն ենթադրում, որ արդեն իսկ սկսված քրեական հետապնդումը կամ արդեն իսկ տեղի ունեցած ազատությունից զրկումը պետք է ստանա ազգային ժողովի համաձայնությունը։ Գիտեմ, որ դրա վերաբերյալ արդեն պատգամավոր են եւ մանդատ ունեն, դա տարբերությունը տեղ չկա գրված, որ արդեն իսկ տեղի ունեցած ազատությունից զրկումը հետագայում անձի պատգամավորի կարգավիճակ ստանալու դեպքում պետք է եւս մեկ անգամ հաստատվի կամ վերահաստատվի։ Գիտեմ, որ դրա վերաբերյալ հակառակ մասնագիտական նաեւ կարծիքներ կան, դրանք չեմ մեկնաբանում։ Մեր մտածումը եւ պաշտոնական պարզաբանումը դա է եղել, դա իմ անձնական համոզմունքն է, իմ իրավամեկնաբանությունը անկախ քաղաքական մեծամասնության կամ փոքրամասնության։ Ամեն դեպքում ձեր մեկնաբանությունը հիմնանում է իշխանության մեկնաբանության վրա։ Ներողություն եմ խնդրում, մեր պաշտոնական պարզաբանումը եւ եղել է ավելի վաղ, քան դուք երեք լսել եք քաղաքական իշխանության ներկայացիչների պարզաբանումները, հետեւաբար չի կարող մի բան, որ այսօր տեղի ունեցել, պայմանավորված լինել վաղը տեղի ունեցած հանգամանքով։ Պարոն Բաղդասարյան, ի վերջո նախորդ նիստը դատավորը հետաձգեց պատգամավորների մանդատների հետ կապված հարցը ստակեցնելու համար։ Հիմա փաստացի ունենք իրավիճակ, որ պարոն Գևորքյանը հանդիսանում է պատգամավոր։ Չէ՞ կարծում, որ իրականում կարգավորման խնդիր կա անձեռնմխելիության հետ կապված, դուք խնդիր չեք տեսնում։ Ոչ, որովհետև Արմեն Գևորքյանի նկատմամբ, կոնկրետ Արմեն Գևորքյանի դեպքում հարուցված է արդեն քրեական հետապնդում, քրեական հետապնդում հարուցել է ինքը անվերադարձ գործողություն, այդ ու դա չես կարող երկրորդ անգամ կատարել։ Արմեն Գևորքյանը ներգրավված է որպես մեղադրյալ եւ դա օրենքով քրեական հետապնդում հարուցելու ձևն է։ Սահմանադրությունը երաշխիք է նախատեսում քրեական հետապնդում հարուցելու համար համաձայնություն ստանալու։ Փորձեք պատկերացնել, թե անձին, ով որպես մեղադրյալ արդեն ներգրավված է, ինչպես կարող է նորից քրեական հետապնդում հարուցել։ Ենթադրենք ազգային ժողովից
հայցվեց համաձայնություն եւ ենթադրենք այդ համաձայնությունը տրվեց։ Ինչպես պետք է հարուցվի։ Որովհետեւ վաղուց արդեն հարուցված է, կատարվել է դատավարական գործողություն, դա քրեական հետապնդում հարուցելուն ուղված գործողությունն է, դա կրկնել հնարավոր չէ, թեպաբար հնարավոր չէ նաեւ համաձայնություն ստանալ դրան կրկնելու համար։ Հետապնդում հարուցված է վաղուց, չկա որևէ կարգավորում, որ ենթադրի, որ պետք է այդ հարցը քննարկվի։ Այդ դեպքում նախորդ նիստը դատավարանականի դեկանին չի փոփոխվի։ Աննա Դանիբեկյանը նախնական այդպիսի դիրքորոշում արտահայտեց, իմ մոտ էլ այդպիսի տպավորություն էր, որ ինքը պետք է դիմի ազգային ժողով, մենք առարկել ենք այդ գաղափարին։ Իմ համոզմամբ դատավորը վերջնական չի հաստատել իր դիրքորոշումը, որովհետև մենք նախորդ դատական նիստին վկայակոչել ենք նաև մեկ այլ քրեական գործ, որով ազգային ժողովի պատգամավորը, մինչև պատգամավոր դառնալը քրեական հետապնդմանը ենթարկվել, հետո դարձել է ազգային ժողովի պատգամավոր եւ ազգային ժողովի պատգամավոր դառնալուց հետո արդ ազգային ժողովում չի քննարկվել, դրանով մեղադրական դատավճիր է կայացվել։ Մենք դա վկայակոչել ենք, տվյալները դատարանը խնդրեց ներկայացրել ենք։ Իմը տպավորությունն է Էդուարդ Բաբայանի վերաբերյալ գործի մասին է խոսքը, ու իմ տպավորությունն այնպեսին էր, որ դատարանը բնական պրոցես է, կարծում եմ, պետք է կապակցության վերջնական դիրքորոշում ունենար տեղի ունենալիք դատական նիստի։ Եթե դատարանը կհաստատի, կվերահաստատի այդ դիրքորոշումը, իր այդ դիրքորոշումը, մենք համապատասխան դատավարական արձագանք կստանանք։ Այսինքն դուք գտնում եք, որ դատանը չպետք է դիմի ազգային ժողով, հա՞։ Դատարանը չպետք է դիմի, չկան հիմքեր, չկա կարգ, որովհետև համաձայնությունը պետք է քրեական հետապնդում հարուցելու համար, իսկ քրեական հետապնդումը հարուցված է արդեն տարիներ առաջ, և քրեական հետապնդում հարուցելը կրկնում եմ այնպիսի գործողություն չի, որ դու կարողանաս եւս մեկ անգամ անել։ Չես կարող որպես մեղադրյալ ներգրավված անձին նորից նույն բանի համար օգնել։ Հիմա թե Գևորքյանին, թե պատգամավոր, արդեն պատգամավորների մյուսներին, հարուշ մի քանիսն են հազակվել եւ այլն, բոլորը նույն սկզբունքով են, չէ՞, ինչքան հասկանում եմ։ Այսինքն տարբերություն չկա Արմեն Գևորքյանին մի քանի տարի առաջ է հարուցվել, նրանց մի երկու ամիս առաջ։ Հավորնանը որ կարգավիճակ ստանալուց հետո, կարգավիճակ ստանալուց առաջ այն գործողությունները, որոնց համար համանդրությունը համաձայնություն է պահանջում, արդեն իսկ կատարված են եղել եւ հետադարձ դրանց անդրադարձի ընթացակարգ եւ հիմքեր չկա։ Եկեք մի հատ հստակեցնենք, եթե կարելի է, ես էլ այնուհին հարց ուզում տալ։ Արմեն Գևորքյանի պարագայում շատ ավելի վաղ էր հավացքը գործը եւ դատանում արդեն ընթանում էր։ Այո, հետապնդում է եւ դատանում ընթանում էր, ընթանում էին նիստերը։ Միջոր Սյունիքից ընտրված այդ երկու պատգամավորների դեպքում նրանք կալանավորվել են փաստորեն ընտրվելուց, փաստացի ընտրվելուց հետո, երբ հայտնի էր, որ այդ ցուցակով մինչեւ X թիվը մարդիկ արդեն ընտրվել են, այսինքն նրանք ունեին արդեն պատգամավորի կարգավիճակ, պարզապես չէին վերցրել մանդատը։ Այս դեպքերը կարծես տարբեր են եւ իշ անդիմությունը խորհրդարանական հենց նույն պնդումն է անում, որ 90 սահմանադրության 96 հոդվածի այդ երկրորդ նախադասությունը հենց վերաբերում է դրան։ Այդ դեպքում ինչպես կմեկնաբանեք այս տարբերությունը, նրանք ունեին կարգավիճակ, մինչդեռ Արմեն Գևորքյանը հետո է ստացել կարգավիճակ։ Խնդիրը հենց նա է, որ չունեին, նրանք պատգամավորի կարգավիճակ ստացան մանդատ ստանալուց հետո, իսկ ձեր ասած փուլում իրենք ունեին այլ կարգավիճակ, թեկնածուի կարգավիճակ, ընդ որում ընտրական օրենսգիր, մանդատը ստանալուց հետո է հետո նոր դառնում են պատգամավոր, իսկ մինչև դա օրենքը եւս նրանց համար եւս սահմանում է երաշխիքներ, բայց այդ երաշխիքները այլ են։ Խոսքը պատգամավորի թեկնածուի ընդհուպ ընտրված պատգամավորի մասին է, թեկնածուի, ով արդեն ընտրվել է, բայց չի ստացել դեռ մանդատը, նրանց համար եւս սահմանված է երաշխիք, այդ երաշխիքը ընտրական օրենսգիր համանդրական օրենքով է սահմանված, երաշխիքը արդեն ընտրական հանձնաժողովի, կենտրոնական ընտրական հանձնաժողովից համաձայնություն ստանալն է, եւ նրանք իրենց այդ պահին ունեցած կարգավիճակին համապատասխան երաշխիքների պահպանմամբ ստացել են այդ կարգավիճակը։ Այսինքն հիմա քաղաքական կամք չեն նրանց կատեգորիկերով ցույց տալը, որ որպես օրինակ ազգային ժողովի պատգամավոր իրացեն իրենց իրավունքը, որպես ազգային ժողովի նախագահի թեկնածու իրացեն իրենց իրավունքը։ Այստեղ ավելորդ քաղաքական կամքից բխող սահմանափակումներ չկան, վիճարկելի չէ սա ձեզ համար, որովհետև ընդդիմությունը պնդում է, որ այս իշխանությունը նորից սովորել է սահմանադրությունը երկակի մեկնաբանել։ Խոցելի չէ այս առումով։ Իմ հիմնավորումները, եթե լսեցիք ու եթե օբյեկտիվ նայեք, ինձ թվում է դուք էլ կհամաձայնեք, որ ոչ,
եւ ձեր ընդդումը որ Արմեն Գևորքյանի եւ ձեր նշած անձանց հարագային տարբերություններ կան, այդքան էլ ճիշտ չի, որովհետեւ Արմեն Գևորքյանը մեղադրյալի կարգավիճակ ստացել է իր այդ ժամանակ ունեցած կարգավիճակին համապատասխան, այսինքն չի ունեցել անձեռնմխելիություն, ոչինչ չի հաղթահարվել, մյուս անձինք այդ պահին ինչ կարգավիճակ որ ունեցել են, այդ անձեռնմխելիությունը հաղթահարվել եւ նրանք ստացել են կարգավիճակ։ Մնացած ազգային ժողովի նիստերին մասնակցություն եւ այլն քրեական դատավարության հետ որևէ կապ չունի, նրանց կարգավիճակը դատավարական կարգավիճակ է եւ նրանց պատգամավորի հետագայում պատգամավորի կարգավիճակ ստանալը իմ ասած հիմնավորումներով ոչինչ չեր փոխելու։ Ես ճիշտն ասած քաղաքական կամքի հարց չկա, խոցել իրավիճակ չկա, սահմանադրությամբ բեկանվող վիճակ չկա ձեր կարծիքով, որտեղ ընդդիմությունը համառորեն գնում է նորից սահմանադրական դատավարակելու ճանապարհով։ Իրենց իրավունքն է գնալ վիճարկել ցանկացած տեղ, իմ իմացած իրավաբանության պարագայում, իմ իմացած իրավաբանությամբ ոչ չկա։ Դուք 301 հոդվածի դեպքում էլ եք նույն ինքնավստահության կատեգորիկ պնդումներ անում, բայց հետո թույլ տվեք ասել, մի քիչ անհարմար վիճակում հայտնվել։ Բա որ իմանաք հիմա էլ եմ պնդում։ Դա բախում եմ դուք նորից է անհարմար վիճակում հայտնվել։ Ես առաջարկում եմ ինձ համար չվախենալ, որովհետև ես չեմ վախենում։ Պարոն Բաղդասարյան, լավ, կներեք, էլի ես քանի որ ուշացել եմ, չգիտեմ ներսում ինչ է եղել։ Եթե կարող եք ասել։ Հետաքննիստը հետաձգվել է անբաստանալի բացակայության պատճառով Արմեն Գևորքյանի։ Քոչարյանը եկել էր, Գևորքյանը ոչ։ Այո։ Անհարգելի եք համարում։ Ինքս համարում եմ անհարգելի, որովհետև բավարար չի պատճառաբանվել։ Պատճառաբանվել է, որ մասնակցում է ազգային ժողովի նիստին, դա նրա աշխատանքային պարտականություններն են, աշխատանքային պարտականությունների կատարումը ինքնին բավարար պատճառ չէ, որպեսզի դատական նիստին չներկայանա։ Եթե մյուս նիստին չգա, ինչ կարող է լինել, օրենքը ինչ է ասում։ Անհարգելի բացակայությունը ունի հետևանքներ, բերման ենթարկել, դրանից հետո ավելի անհարգելի պատճառով բացակայող պատգամավորին բերման ենթարկելու երաշխիքներ կան։ Ես չեմ կարծում, որ Արմեն Գևորքյանը կօգտագործի այդ կարգավիճակը ու չի ներկայանա։ Լավ, եթե չներկայացավ, կարող է դատական նիստին, այս դատական նիստին մենք մեր դիրքորոշումը դրա վերաբերյալ նույնիսկ չենք արտահայտել։ Կբացակայի այդ ժամանակ մի քիչ առաջ որոշացել եք, պատասխանել եմ։ Եթե այս նույն դատական նիստի վիճակը կլինի, դրան արձագանք կտանք, կտեսնեք։ Գագիկ ջան, պարոն Բաղդասարյան, հիմա լավ, օքեյ, դուք կարծում եք, որ թե Գևորքյանը, թե մյուսները, դիմադիր պատգամավորները, նրանց դատավարությունը պետք է ընթանա, թեկուզև այս պահին ունեն պատգամավորի անձեռնմխելիություն, որը ձեզ չի տարածվում անբաստանյալների վրա, եւ դատական պրոցես պետք է ընթանա, եւ եթե օրինակ դատարանը որոշի նրանց դատապարտել, հնարավոր կլինի դա, եւ հետո ինչ կարող է լինել։ Այսինքն, նայեք, հիմա քննվում է այս գործը, չէ՞։ Դատարանը գուցե մի երկու ամիս հետո որոշում է կայացնում մեղավոր ճանաչել։ Իմ ասած գործով, որով որ չի բեկանվել, այդ ամեն ինչը տեղի է ունեցել։ Այսինքն, ձեր հարցին պատասխանելիս կարամ մի հատ հակառակ կա։ Այսինքն, կարելի է ստանալ ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակ ու ազատվել պատասխանատվությունից ուղղակի։ Օրինակ նախորդ նիստին Արամ Վարդևանյանը ասում էր, այո, տեսեք ինչպես էր պատճառաբանում, ասում էր, այդ ժամանակ շարունակեք, չի կարող այդպեսի բան լինել, չի կարող կարգավիճակ ստանալը քրեական դատավարությունը կտրել միանգամից։ Քրեական դատավարությունում տարբեր իրավիճակներում տարբեր հարցեր կարող են առաջանալ, այդ թվում ընթացքում կարող է անձեռնմխելիություն հաղթահարելու հարց առաջանալ։ Արմեն Գևորքյանի մասով նախորդ դատական նիստից հետո ասել եմ, քանի որ Արմեն Գևորքյանն ազատության մեջ է, եթե նրան ազատությունից զրկելու հարց կառաջանա, այդ փուլում եւ ինքը կունենա պատգամավորի կարգավիճակ, այդ հարցը այդ ժամանակ քննարկելի է։ Նրան ազատությունից զրկելու հարց, որովհետեւ Արմեն Գևորքյանի պարագայում մնացել է բացառապես ազատությունից զրկելու հատվածը, հետապնդում հարուցելու հարց չի կարող լինել, հարուցված է հետապնդումը։